Լավ, սոված կլինես։ Պելմեններ եմ քո համար սարքել, մինչև լվացվես գաս պատրաստ կլինի։ Սոված չեմ, չեմ ուզում։ Իա, խեյր ըլնի, ի՞նչ ես կերել որ։ Ես չեմ կերե, իմ ներվերն են կերե։ Տիգրան, կարող է քեզ ինչ-որ մեկը նեղացրել ա։ Այ կնիկ, որ նեղացրած լինեին, նեղ կլիներ, չես տենում, ոնց Լենկա տենց Լեն էլ մնացել ա։ Մի նեղի տղուս։ Պոլես, հլա ասա տենամ իմ պուճուրին ո՞վ ա նեղացրել։ Մեր դասարանի տղեքը։ Խի դրանք քանի գլխանի են։ Մի գլխանի են, բայց հինգ հոգով։ Ինձ ասում են Տիգրան Մեծ։ Բայց դրա համար պետք չի նեղվել։ Տիգրան Մեծը արքայ ա եղել։ Որ մենակ էդ ասեն, չէր նեղվի։ Բացի դրանից ասում են մի գլուխը լավա, երկու գլուխը Տիգրան։ Ասում են, որ Արքիմեդը վաննա մտնելուց ա ասում Էվրիկա, իսկ ես Սևան մտնելուց եմ ասում Էվրիկա։ Էս փաստորեն տղուս դրել են Մեծ Սահադաշտի տեղ,